22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ. Որոնք են Երևանի առաջնային խնդիրները? Քաղաքապետարանն այս ընթացքում կարելի ասել բավական աշխատանքներ է իրականացրել, ասֆալտապատել է փողոցները, կանաչապատել քաղաքը, նոր ավտոբուսներով համալրել, կարծես լուծվել է աղբահանության խնդիրը, բայց անելիքները դեռ բավական շատ են. Եթե բավարարվենք կատարվածով, ապա դա ուղղակի թույլ չի տա տեսնել քաղաքի բացերը եւ շտկել դրանք։ Հյուրս տեղական ինքնակառավարման փորձագետ Դավիթ Մարգարյանն է, ում սիրով ողջունում, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Շնորհակալություն հրավերամուս։ Նախ ուզում եմ սկզբում հասկանանք Երևանում ինչ առանցքային խնդիրներ կան, որոնք այս պահին հրատապ լուծումներ են պահանջում, համեցեք։ Շատ հետաքրքիր հարց եք տալու, այդ հարցը իրականում կոմպլեքս է, բավականին մեծ, որովհետև Երևանի խնդիրների առաջնահերթությունները, որպես այդպիսին, պետք է ընկած լինեն Երևանի բնակիչների կարիքների գնահատման եւ տվյալ պահին իշխանության ղեկին գտնվող քաղաքական թիմի նախընտրական ծրագրի այսինչ լուրջ հատման կետում։ Անհատի տեսակետից նայել այդ հարցին կարող է բավականին մեծ տարբերություն տալ։ Բայց եթե ընդհանուր նայենք բոլոր այն խնդիրները, որոնք այսօր ակնհայտորեն երևում են ու բոլորը դրա մասին կարող են խոսել, այդ փաստացի Երևանի գերբնակեցվածությունն է եւ գերծանրաբեռնվածությունը, հատկապես տրանսպորտային բանի խնդրի մասով, եւ շատ-շատ տարօրինակ կերպով, իմ համար շատ ցավալի կերպով արդեն վերջերս սկսել եմ հանրային կարծիքների հանդիպել, որ Երևանը սկսել է անհարմար քաղաք դառնալ Երևանցու համար։ Այս պետք է այս խնդիրը շուտ շատ լուրջ մտածի, որովհետև հարմար լինելը ինքը նույնպես շատ ավելի լայն, այսինքն ծանրաբեռնված փորձ։ Ծանրաբեռնված, երբ որ դու օրինակ աշխատանքային ժամի, այսինքն ցերեկային աշխատանքային ժամի մի քանի տեղ եթե հանդիպումներ ունես, այդ հանդիպումներին ճիշտ ժամանակին հասնել է քեզ համար կարող է խնդիր լինել։ Դա կարծես օրինաչափություն է։ Հա, նու այս եւ այդտենց վերջի տարիներին ու մենք ինչի համար ենք ընդհանրապես հատկապես նաեւ դիտարկում համենք որպես տեղական ինքնակառավարման միավոր, որպեսզի կարողանանք այն հանրային ծառայությունները, որը ենթադրվում է պետք է մատուցեն ամենքի բնակիչներին, Երևանի բնակիչներին, ճիշտ ժամանակին եւ պատշաճ որակով մատուցվեն։ Հիմա սկսում ենք արդեն մոտենալ այն հարցին, իսկ հիմա այն բոլորը, որ անում ենք, ինչքանով են դարձնում Երևանը ավելի լավը, ինչքանով են դարձնում ավելի հարմար եւ ինչքանով են համահունչ են կարևոր ահաքելությանը, որ Երևանը նաև կատարում է որպես մայրաքաղաք լինելով, թե տնտեսական կենտրոն, թե մշակութային եւ այլ։ Այսինքն այս մասերով զուտ ասել, այ գիտեք, Երևանում ենթադրենք օրինակ ինչ-որ չգիտեմ աղբանության, լուսավորության կամ որևիցե այլ խնդիր կա, ինքը շատ միամակարդակ եւ շատ sense բան կարելի ասել մեկ քայլանոց sense ինչ-որ բացային նման բանը, որը իրականում դրա պատասխանը կարող է նույնիսկ չունենանք, որն ավելի առաջնային։ Բայց ամեն առաջնայինն է հետևալն է, որ Երևանցին Երևանում ապրելով իր քաղաքը, իր որտեղ որ ինքը ապրում այդ բնորան, ինքը ինչքանով իրեն հարմար համարում։ Այս ամենակարևորը։ Այս բոլոր խնդիրները կառավարման վատ պլանավորման պատճառով են։ Վատ պլանավորումը իր մեղքի մեծ բաժինն ունի, ակնհայտ է։ Դա խոշոր հաշվի երկրորդ կարծիք չի կարող լինել, որովհետև պլանավորումը ինքը կառավարման կարևորագույն գործառույթներից մեկն է, ու հենց առաջնայինն է, ու եթե քո ողջ գործունեության ընթացքում կլինի հնգամյա կտրվածքով, թե միգուցե ավելի երկար, ստեղ ինչ-որ բաները ժամանակահատվածների չբաժանենք, ու եթե մի բան այնպես չի գնում, ինչպես դու ես նախատեսել, ուրեմն այդ պլանավորման խնդիրը կա։ Պլանավորման մասով շատ տարբեր մոտեցումներ կան, թե ինչպես կարելի անել, բայց մի հատ կարևոր պայման կա, դա պետք է անել ուղղակի։ Մենք այդ մոդելն ունենք։ Գիտեք, խոշոր հաշվով մենք օրենսդրորեն հստակ ունենք հետևյալը, որ մենք պարտադիր պետք է ունենանք
Երևանի հնգամյա զարգացման ծրագիր, որը միջնաժամկետում, իրականում ինքը միջնաժամկետ անում, իսկ երկարաժամկետ չի իհարկե, միջնաժամկետում պետք է ունեն գործողությունների ծրագիր. Յուրաքանչյուր նորընտիր իշխանություն պարտավոր է ներկայացնել հնգամյա զարգացման ծրագիրը, որը քաղաքապետի ներկայացմամբ պետք է հավաքային հաստատի։ Հիմա հետևյալը, այ ինչպես ենք իրականացնում այդ հնգամյա զարգացման ծրագիրը և ամենակարևոր հարցերից մեկը, այ ինչպես ենք վերահսկում այդ հնգամյա զարգացման ծրագրի իրականացումը։ Մենք ընդհանրապես միշտ այս մասնագիտական քննարկումներում կամ նույնիսկ դասընթացներում, որ ունենում ենք թեմերի հետ, իրտական իշխանությունների հետ, անդադար այս հարցը հստակ տրվում է։ Այն պլանավորման մոդելը, որ մենք այսօր փաստացի ունենք, այսինքն պլանավոր ենք X քանակությամբ, ստացել ենք X քանակությամբ ինչ-որ արդյունք, լավա թե չէ, այսինքն մեր առջև դրած խնդիրը լուծել ենք թե չէ, փորձը ու տնտեսագիտական մտքի զարգացումը ցույց է տալիս, որ այդ պլանավորման այդ նման մոդելը միգուցե արդիական էր, ասենք մի կես դար առաջ, բայց այսօր չէ, որովհետև շատ հստակ կարևոր հարցեր կան, որոնք մենք պետք է այդ պատասխանենք, այ ով արեց, ինչ ժամկետներում արեց, արդյոք այն ֆինանսական ռեսուրսները, որ ի սկզբանե նախատեսել ենք այդ ծրագիրը իրականացնելու համար, դրանով բավարարվել ենք թե չէ։ Շատ դեպքերում նույնիսկ խնայողությունը լավ պլանավորման բան չի ցուցանիս չէ, այսինքն եթե մենք ինչ-որ մատ աշխատանք արել ենք ու նույնիսկ եթե խնայողություն ենք ունեցել, չի նշանակում էլ որ լավ է, այսինքն կառավարչական միտքը, մենեջմենթի միտքը դες չի միանշանակ դրան դրական պատասխան չի տալիս, այսինքն մենք խոշոր հաշվով այսօր օրենսդրությունն ունենք մի հատ մեկ համակարգ, որը փաստացի ասում է, դուք պարտավոր եք առնվազն ունել այդ հնգամյա զարգացման ծրագիրը յուրաքանչյուր, ասենք, ընտրություններից հետո, բայց շատ ավելի երկարաժամկետում, օրինակ, ասենք, ենթադրենք Երևան ինչպես պետք է լինի 2055 կամ 2060-ին, սրանից ասենք առնվազն 40 կամ 50 տարի հետո նույնիսկ, այ նման հստակ օրենսդրական պահանջ չկա, ու դա նորմալ է, որովհետև պետք չէ ամեն ինչ դնել օրենքի վրա, որ ասենք օրենքը ասի, նոր սկսենք այդ ամեն ինչ անել։ Չէ, պետք է հստակ հասկանալ, օրինակ Երևան ինչպեսին ենք ուզում տեսնենք այդ X հոր հատկապես երկարաժամկետում, մոն մանուկ քայլերով գնանք այդ ուղությամբ։ Ով հասկանանք ինչպես է գնահատում համայնքի ավականու, հա, եւ համայնքի ղեկավարի փոխհարաբերությունները, արդյոք ձեզ բավարարում են դրանք, փոփոխության անդրաժեշտություն ունեն թե ոչ, այսօր որովհետև շատ է խոսվում, չէ, ավականին պետք է որոշումներն ընդունի, իսկ քաղաքապետը այս դեպքում իրականացնի, բայց կարծես հակառակ պրոցեսն է։ Այո, շատ ճիշտ եք, հայաստանյան տեղական ինքնակառավարման մարմինների հայաստանյան մոդելը մասնավորապես համամասնական ընտրակարգի այն յուրահատուկ մոդելը, որ մենք ենք ընտրել, որոշ առումով խնդրահարույց կողմեր այնց շատ ակնհայտի հայտ է անում, ինչի, որովհետև մենք բավականին երկար ժամանակ նաև մասնագիտական հանրույթում խոսում ենք այն փաստի մասին, որ ավականու ինստիտուտի կայացման, լուրջ կայացման խնդիր ունենք ու որոշակի այսպես էվոլյուցիոն շարժի ընթացքում հանգեցինք այն մտքին, որ միգուցե պետք է ավականու մոդելը դարձնել համամասնական, հետևաբար նաև քաղաքական պատասխանատվության կարևոր էլեմենտ է այդտեղ մտցի, ու դա շատ նորմալ է, ու դա այդպես էլ պետք է լինի, բայց փաստացի այդ մոդելի մյուս մի փոքր խնդրահարույց կողմերը ամեն դեպս ինձ համար, դա համայնքի ղեկավարի ոչ ուղղակի ընտրություններն են այդ ողջ համակարգում, որովհետև ինչը ստացվում, ստացվում է, որ մենք փաստացի գնում ենք տեղական իշխանությունների ձևավորման կուսակցություն կամ քաղաքական թիմ ընտրելով, կնեն Դաշինք եւ այլն, կնում են քաղաքական թիմ ընտրելով, միևնույն ժամանակ այդ քաղաքական թիմը կամ այն շատ պարզ ու արագ այնպես մեխանիզմներ ունի, որպեսզի կարողանա անվստահություն հայտնել իր իսկ կողմից ընտրված համայնքի ղեկավարին։ Տեսեք, առաջին հայացքից ամեն ինչ լավ է, բայց միգուցե այդպես չլինի, թե ինչ, շատ լավ, բայց սա հա մեդալի հակախակ կողմը կա, եկեք նայենք, որ օրինակ նույն քարոզարշավների ժամանակ ձայն բերելու գործում, այսինքն բնակիչների քվեն ստանալու, ծրագիրը ներկայացնելու եւ մնացած այլ նախնական քարոզչության ժամանակ նույն այդ համամասնական ցուցակի առաջին դեմքերը, ու հատկապես առաջին դեմքը, շատ կարևոր առանցքային նշանակություն ունեն,
ասենք որ թե քաղաքական թիմը գնում է հնդությունների ունենալով շատ հստակ կոնկրետ մի անձ, որ ցուցակի առաջին համարն է, ու եթե մենք օրենսդրության մեջ էլ ունենք այդ բան կարգավորումը, որ եթե 50%-ից ավել ձայն հավաքեց, ախնձել որևիցե հնդության, այդ առաջի համարը դառնում է օրենքի ուժով ամենքի ղեկավար։ Այսինքն այն տրամաբանությունը, որ տվյալ համամասնական ցուցակի առաջին համարը շատ կարևոր ու էական նշանակություն ու դերակատարում ունի բնակիչների քվեն ստանալու գործում։ Միանշանակ է, դա տրամաբանությունը շատ հստակ է։ Հիմա հարց, իսկ համանքի ավականին այդ տեսակետից ինչ այսպես ձևավորենք, ինչպես պետք է գնահատի տվյալ անձի գործունեությունը, որպիսի կարողանա ասի ինքը վատ էր աշխատել, իրան միանգամից անում ենք։ Մենք փաստացի մի քանի տարի առաջ հստակ տեսանք մի հատ բան case, ասենք, այտենս նախադեպ ունեցանք, երբ որ համայնքի ղեկավարի պաշտոնանկության ողջ գործընթացը նախաձեռնելը ոչ թե կապված էր վերջինիս աշխատանքի ոչ արդյունավետության, հետ, այլ քաղաքական նպատակը հարմարության։ Այդ փոքր էլ մեր չի կամ մեր շահերը չի ներկасնում, կամ չգիտեմ, միգուցե մեր հետ ինչ-որ սկզբունքային տարբերություններ կամ հակասություններ ունի, ինքը էլ փոքր մեզ բան, բայց փաստացի ստացվեց, որ տեղական իշխանության երկրորդ կարևորագույն մարմնի համայնքի ղեկավարի պաշտոնակության հարցը շատ արագ կազմակերպվեց, ոչ թե համայնքի բնակիչների ձայնից, այսինքն ժողովրդավարության ամենակարևոր էլեմենտի բնակիչների կողմից, այլ կուսակցական նպատակը հարմարության, իսկ կուսակցության գրասենյակը ենթադրենք Երևանը չի, ասենք ուրիշ բան, նստած է Երևանում կենտրոն, այսինքն մենք ունենք փաստացի մի համակարգ, որտեղ ունենք ավականի, որը խոշոր հաշվով շատ լուրջ կախվածության մեջ ունի ընդդված քաղաքական ուժի, կուսակցական շահերի ու նպատակահարմարության։ Այստեղ երևի արդեն անիմաստ է, հա, խոսել Երևանի բնակչի մասնակցությունը տեղական ինքնակառավարման, հա, գործին, նաև որոշումների կայացմանը։ Դե ինչպես տեսանք, օրինակ նույն նախորդ դեպքը քննարկելիս, այս կուսակցական, քաղաքական եւ մնացած այս պայքարում կամ միկրոպայքարում կամ ներ թիմային պայքարում Երևանի բնակիչը չկար, ու ենթադրենք մի պահ վերանանք նույն Երևանի դեպքից, իսկ արդյոք նույն այդ քաղաքական ուժը, ենթադրենք X քաղաքական ուժը, այ հենց այդ նույն անznավորության շնորհիվ չէր ստացել համանքի բնակիչների քվեն, մեծականակ քվեն, այ եւ ասենք իրեն 1 կամ 2 տարի հետո ինչ որ դու էլ մեզ պետ չես, այսինքն նման մոտեցումը, նման իրավական համակարգ ունենալ այս մասով, մեզ խնդիրներ է ստեղծում հենց նույն ժողովրդավարության տեսակետից, որովհետև այսօր մենք փաստացի արդեն Եվրոպայում մի քանի երկրներ ունենք, որոնք իրենց ժողովրդավարության ու հատկապես տեղական ժողովրդավարության հերթական հաղթանակը համարում են ունենալով համամասնական, այսինքն քաղաքական թիմերով կազմված ավականու ավականի, ունեն համայնքի ղեկավարի ուղղակի ինտուիցիաներ, եւ համայնքի ղեկավարի ուղղակի ինտուիցիաները համարում են որպեսի։ Հիմա առանձնանալով մասնակցության տեսակետին, մենք խոշոր հաշվով այտենց չգրված այսպիսի օրենք ունենք, որ համայնքի բնակչության չափը, թե իր տարածական եւ թե բնակիչների թվի մասով, հակադարձ համապատական կապի մեջ է գտնվում տեղական ժողովրդավարության ու բնակիչների մասնակցության մակարդակի մասով։ Դա օբյեկտիվ իրականությունն է, ու այս խնդիրը իհարկե մենակ մեզ մոտ չի, որ արկա է, ուղղակի ի տարբերություն մեզ, մեր իրականության, քաղաքակիրթ տեղական ինքնակառավարման համակարգ, ընդհանրապես հանրային կառավարման համակարգ ունեցող երկրներում շատ էական նշանակալի ուշադրություն են դարձնում, ինչպես հաղթահարեն այս օբյեկտիվ իրականությունը, այսինքն մեծության, տարածության ու բնակիչների բան թվով ասենք մեծ համայնք ունենալու։ Ես շատ կուզենամ, որ մենք էական ու առանցքային քայլեր կարողանանք ձեռնարկել Երևանում այդ իրավիճակը շատ գելողությամբ, որովհետև մեղմ ասած, այնտեղպես իմ գնահատմամբ, այսօր Երևանում շատ մեծ աշխատանքներ պետք է տարվեն, որպեսզի կարողանանք Երևանցուն մոտեցնենք Երևանում իր կառավարման, որովհետև փաստացի նույն նաև հաշվի առնելով մեր բանը պատմական անցյալու կառավարման որոշակի ավանդույթներ, մարդկանց մեջ տպավորված է այն շենց կարևոր մի շենց իհարկե, բայց միևնույն ժամանակ սխալ պատկերացում, որ եթե ընտրել ենք
Erika, arten tntsanek to 5 tari gnan mi ashqat. Motetsuma u inka batsartsak sxal chi. Bats voroshakhsov entuneli chi, vorovetev chka yerashghik, vor ai entzeluts heto 5 tari ka ashqaten nes onsor orinak khosken tve. Ka ashqaten nes onsor orinak aralen ir grelen irans nakhntakan tsragrum kam unen fiksats irans ban hangamya zargasman planum vorpes hashvetutyun verchum irans ashqatankin. Արդյոք մենք օրենսդրական որոշ բացերով ենք գնում 2023-ի Երևանի քաղաքապետի ընտրության։ Տեսեք, այստեղ խնդիրը իրականում օրենսդրական բացերը չեն, որովհետև մեր շատ ու շատ միջազգային գործընկերներ, ու ընդ որում ոչ միայն տեղական ինքնակառավարման մասով էս հստակ բանը կա, դիրքորոշումը կա այս կողմից, իրանք գտնում են, որ մեր հայաստանյան օրենսդրությունը, ու նաև մասնավորապես մեր տեղական ինքնակառավարման օրենսդրությունը բավականին հագեցած է, շատ դեպքերում անգլերեն տերմին կա, երևի անգլերեն ասեմ overregulated, այսինքն գեր կարգավորված, միգուցե ավելի սենց ճիշտը, ինչն է սրա խնդիրը, որովհետև շատ դեպքերում ոչ թե պետք է ուղղակի գրել այն, որ իրավիճակում ինչպես պետք է վարվես, այլ ընդհանրապես պետք է բավարար լինի գրել, թե ինչ չի կարելի անել, տալով ազատություն մյուս մասին, որովհետև հնարավոր չի որևիցե կերպ պրոյեկտել կյանքի յուրաքանչյուր իրավիճակ օրենսդրության մեջ, ու երբ որ այդ իրավիճակը փաստացի ծնվեց, իմանալ ինչպես վարվել այդ դեպքում. Շատ դեպքերում ուղղակի պետք է քաղի կանոնները սահմանել, այն ինչ չի կարելի անել, որ ըստ այդ քաղի կանոնների սահմաններում գործել. Հիմա նույն այդ օրենսդրական բացերի մասով մի շատ կարճ օրինակ ասենք, դիտարկենք, այ ընտրախախտում անելու այնպես հստակ ինչ-որ ձևակերպում, միգուցե օրենսդրության մեջ չգիտեմ, այդ տիպի դրույթ միգուցե չգտնենք, որովհետև հստակ գրած լինի, այդ չի կարելի հատկապես գնալ ընտրակերտիկների, որովհետև դա ընտրակերտիկ ուղղակի չի կարելի անել, ոչ թե պետք չի անել, այլ չի կարելի անել, տարբերությունը այստեղը, նույն ընտրական վարչական ռեսուրսի շահման մասով, ոչ թե չպետք է անես, այլ չի կարելի անել, որովհետև դու հայտարելով, որ դու ժողովրդավարություն ընդունում ես որպես քո կարևորագույն արժեքամարային կառավարման կարևորագույն սենց ուղղություն ու խաղի կանոն, որով դու հարաբերվում ես ամբողջ աշխարհի հետ, դրա շրջանակներում ստեղծես անհավասար խաղի պայմաններ քո ու մնացած մյուս քաղաքական ուժերի նկատմամբ, որոնք իշխանություն դառնալու հայտ են ներկայացնում, որովհետև դու օգտագործում ես մի ուժ զուտ նրա համար, որպեսզի կարողանաս շարունակես քո այդտեղ ասենք իշխանական գործունեությունը կամ դառնաս իշխանություն, բայց դառնաս ոչ թե նրա համար, որ շահես եւս մեկ անգամ բնակիչների վստահությունը այս մասով, այլ այսինքն շեշտադրումա ոչ թե քո իրական ասած գործնալու արդյունավետությունը, այլ խոշորաշով ինչ ավելի ուրիշ նպատակներ, որոնք չեն տեղավորվում ժողովրդավարությունը ասվածի մեջ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նշանակ։ Մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, զրուցվում էի տեղական ինքնակառավարման փորձագետ Դավիթ Մարգարյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։